Հարցս ուղղում եմ երկուսիդ էլ, եթե տեղեկացված եք, պատասխանեք։ Երեկ News.am-ը տեղեկություն հայտնեց, որ Երևանի մաթեմատիկական մեքենաների գիտահետազոտական ինստիտուտը վաճառվել է ռուս գործարար, հայտնի ռուս գործարար Վլադիմիր Եվտուշենկոյին, որովհետև Եվտուշենկովին և նախորդ օրն էլ կարծես վարչապետի հետ էր հանդիպում եղել, քանի որ քաղաքացիական պայմանագիրը միշտ նախկին իշխանություններին մեղադրել է, այսպես ասած, ամեն ինչ ռուսներին վաճառելու, այսպես այդ մեղադրանքն է հնչեցրել։ Ինչ տեղեկություն ունեք այս մասին, քանի որ News.am-ը իր աղբյուրներին է հղում անում և այդ ինստիտուտը, ինչպես ասում են, Մերգելյան ինստիտուտը ինչու է վաճառվել ռուսներին։ Նախ ես News.am-ի աղբյուրների իսկության մասին այս պահին որևէ գնահատական տալ չեմ կարող։ Ինչ վերաբերվում է որևէ գույք վաճառել կամ չվաճառելուն, այս պրոցեսները հնարավորինս թափանցիկ են, կառավարության որոշումներով են սրանք տեղի ունենում։ Ինչ վերաբերվում է ձեր հարցի այն հատվածին, որ մենք միշտ ասել ենք, որ ամեն ինչ վաճառվում է ռուսներին, մենք նման ձևակերպում չենք արել, մենք արել ենք ձևակերպումներ առ այն, որ Հայաստանի Հանրապետության կարևորագույն նշանակության օբյեկտները վաճառվել են ջրի գնով ոչ մի բանի դիմաց։ Մյուս կողմում կարային լինեն ռուսները, այլ երկրի ներկայացուցիչներ եւ այլն եւ այդպես շարունակ։ Խնդիրը հիմնականում այն չի, թե ում ա դրանք վաճառվել, խնդիրն այն ա եղել, որ օրինակ Ռոբերտ Քոչարյանի օրոք գույք պարտքի դիմաց տրվել են Հայաստանի Հանրապետության կարևորագույն նշանակության օբյեկտներ։ Մենք սրա մասին ենք խոսել։ Հիմա դուք գիտեք սա Իսկ ինչ ձեր գնով է հարցադրումը վաճառվել։ լրացուցիչ ճշտումների կարիք ունի, բաց աղբյուրներում ես վստահ եմ, որ դուք կարող եք ձեզ համար ավելի վստահելի եւ պաշտոնական աղբյուրներ գտնեք, քան News.am-ի աղբյուրներն են, եւ այսքանը Հայաստանի Հանրապետությունում ցանկացած գույք, եթե տրվում է վարձով կամ վաճառվում է, կամ ներդրումային ծրագիր է իրականացնում, այս ամեն ինչը տեղի ունենում բաց, թափանցիկ, կառավարության որոշումներով։ Դուք էլ տեսել եք, որ 2018 թվականի ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունից հետո կառավարության նիստերը ուղիղ եթերով հեռարձակվում են, թափանցիկ են, բաց են եւ այդտեղ չեմ կարծում, որ որևէ փակ եւ ծածուկ հարց է մնում։ Շնորհակալ։ Խնդրեմ, ներկայացրեք ձեր հարցը։